Հայաստանում ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական և սոցիալական ճգնաժամ է։ Այս կարծիքին է ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյանը, սակայն նրա խոսքով այն վաղուց է սկսվել։ Աբովյանը նշում է, երկրում ստեղծված իրավիճակը չանգուցալուծելու դեպքում կլինեն շատ վատ արտաքին զարգացումներ, սակայն նաև շեշտում է, որ արտաքին անբարի նպաստ իրավիճակները չպետք է կապել ընդդիմության հետ։ Գույցուն չունի, հա, խոսքը գնում է ֆիզիկապես գույցան մասին, խնդրում եմ հանկարծ սա մանիպուլատիվ ինչ-որ բանը չանում, ֆիզիկապես եթե ներկա չեն հանդիմադիները, ապա այդ խորհրդարանը ինքը նվազագույնը գտնվում է շատ տարօրինակ և տարակուսելի իրավիճակում, և սա առաջին հենց ցուցիչն է, որ մենք ունենք քաղաքական ճգնաժամ։ Այն դիտարկմանը, թե դիմադրության շարժման հարթակում պետք է ներկայացված լինեն մարդիկ, ովքեր համընդհանուր դրական ընկալումներ ունեն, դիմադիր պատգամավորը պատասխանում է. Հասարակությունն այնքան է ստևու սպիտակների բաժանված, որ դժվար է գտնել մի անհատին, որը բոլորի կողմից ընդունելի կլինի։ Եթե միջնորդի մասին եք խոսում և նախագահյանն է տալիս, ես չգիտեմ, ես ամբողջ օրերի ընթացքում առաջին անգամ եմ նախագահյանին լսում, որտեղ իսկապես մոռացել եմ, որ նման մարդկություն ունեն երկրում, նույնիսկ Վարանա 26-ի կողքով անցնելիս հարկեր չենք համարում կամ ինչ-որ բան ասել, որտեղ ինքը ընդամենը մեկն է, ԿՊ խմբակցության պատգամավորների, հա, նույն հարկության վրա են, այսինքն առանձին դիտարկել այդ մարդուն որպես անհատող կարող է ունենալ 18 թվականին անհատականպես ինչ-որ միջնորդի դեր ունենալ, ըստ այլ ընտրանքային նախագծեր խմբի փորձագետի, իշխանությունը մտածում է, որ այս շարժումը կմարի, հաշվի առնելով նախորդ 30 տարվա փորձը։ Վահե Հովանիսյանը նշում է տարբերակ, որի դեպքում փոփոխությունը հնարավոր կլինի։ Կարծում եմ ժամանակ, երբ որ հարթակի շարժման բովանդակության մեջ է տեղ ունենա որոշակի փոփոխություն և հակատրկականության առանց կազմող այս բովանդակությունը մի քիչ տեղը չի հանրային տոտալ փոփոխությունների պահանջի։ Երբ որ հանրության մեջ հստակ ձևակերպեց այդ պահանջը, փոփոխության պահանջ, այդ փոփոխությունը շատ արագ ու շատ սահման լինելու է։ Քաղաքագետը նշում է, ընդդիմությունը պետք է հստակ ասի, թե ինչ սցենար է ընտրել, և պետք է պատասխանատվություն վերցնի դրա համար։ Ստեփան Դանիելյանի խոսքով հասարակությունը նաև ցանկանում է իմանալ, թե հանրահավաքի վայրում ովքեր են որոշում ընդունում և ինչ մեխանիզմով են դրանք իրականացնելու։ Այսօրվա ընդդիմությունը ինչ խնդիր է ուզում լուծի։ Ուզում է Ա. իշխանությանը հանգարեցնի պայմանագրի ընդքին, նա մի սցենար է, դա մի տեսակի գործողությունների ենթադրում։ Բ. ինքը ցանկանում է իշխանապողություն անել, որպեսզի ժամանակ ձգի իր ընտրություններ եւ այլն եւ այլն, եւ միջազգային համայնության եւ Ադրբեջանի ասես սպասեք, հա, մենք հիմա շուտ ժամանակ չունենք, նոր իշխանություն պետք է ստեղծենք, միչեք տեսնել այս ուկրաինական պատերազմը, որը միջազգային հակամարտությունը ինչ համկուցալուծում է, պլանում, սա երկրորդ սցենար, երրորդ սցենար, իշխանությունը, ընդդիմությունը ասում է հեռացի իշխանություն, ես գալու եմ, 7 գյուղը չեմ տալու, վերին շորժան չեմ ճանաչելու Ադրբեջանի կազմը, որը Ադրբեջանը պահանջում է, Սև Լճերը չեմ ճանաչելու Ադրբեջանի կազմը, որը Ադրբեջանը պահանջում է, և Արցախը չեմ ճանաչելու Ադրբեջանի կազմում։ Հիմա այս երեք սցենարներից ո՞ր սցենարն է ընտրել գործող ընդդիմությունը։ Ալինա Սիմոնյան, Երկիրն այսօր։